Ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի տեսուչներն ու հետաքննիչը դեպքի վայրի զննություն են կատարում Կորիի փողոցի թիվ 19 հասցեի դիմաց։ Գործողությունը կատարվում է ապրիլի 28-ին ժամը 17:30-ի սահմաններում։ Րոպեներ առաջ այստեղ վրաերթ է տեղի ունեցել։ 4 վիրավոր կար։ Երևանի բնակիչներ 21-ամյա Ռաֆիկը, 20-ամյա Տիգրանը, 18-ամյա Սիմավոնն ու 19-ամյա Դավիթը շտապօգնության մեքենաներով տեղափոխվել էին համալսարանական թիվ 1 հիվանդանոց։ Նրանք ստացել էին տարբեր աստիճանի մարմնական վնասվածք։ Համալսարանական թիվ 1 հիվանդանոցից Էրեբունի բժշկական կենտրոն էր տեղափոխվել Դավիթը, որի վիճակն ըստ նախնական տվյալների կայուն ծանր էր։ Վիրավոր երիտասարդներին առաջին օգնություն էին ցույց տվել քաղաքացիները, որոնք մոտավոր հիշում էին նրանց վրաերթի ենթարկած մեքենայի գույնն ու մակնիշը։ Դեպքի վերաբերյալ ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնում հնչած ահազանգից հետո դեպքի վայրեն ժամանել բարեկապահակետային ծառայության գնդի 3-րդ հատուկ եւ առաջին գումարտակների ծառայողները։ Նրանց մի մասը պահպանել էր դեպքի վայրը հետագա գործողությունների համար, իսկ մյուսները սկսել էին որոնել արծաթափայլ BMW-ն։ Երրորդ հատուկ գումարտակի ծառայողներն այն հայտնաբերեցին դեպքի վայրից մի քանի շենք հեռու առանց վարորդի։ BMW-ի արջևի հողմապակու եւ այլ հատվածներում արկային հարվածի հետքեր, որոնք առաջացել էին վրաերթի հետևանքով։ Մեքենան տեղափոխվեց ոստիկանության կենտրոնական բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Բաժնի քրեական հետախույզներն էլ սկսեցին որոնողական միջոցառումները վարորդին հայտնաբերելու ուղղությամբ։ Պարզեցին, որ մեքենան ոչ թե տերն էր վարել, այլ նրա ազգականը։ Բացատրական աշխատանքների արդյունքում դեպքի հաջորդ օրը ապրիլի 29-ին մեղայականով ոստիկանություն ներկայացավ BMW-ն վարած Երևանի բնակիչ 19-ամյա Սամվել Խեչումյանը։ Քրեական գործ է հարուցվել ոչ միայն 4 վիրավորով ճանապարհատրանսպորտային պատահարի, այլև վարորդի կողմից վթարի վայրը լքելու փաստով։ Դեպքի հանգամանքները պարզվում են, կատարվում է քննություն։